որպես կրծքանշանով կոմունիստական կուսակցությունն եք։ Այո, Հայաստանի ժողովրդական կոմունիստական կուսակցություն։ Ներկայանաք։ Արտուր Ֆարմանյան, Հայաստանի ժողովրդական կոմունիստական կուսակցության ղեկավար։ Այստեղ եք, ենթադրում եմ, որ կիսում եք Ուժեղ Հայաստանի գաղափարախոսությունը, ծրագրեր եք հավանում, եւ Ես կիսում եմ բոլոր այն հայացքները, ինչ դեմ են ներկա իշխանությանը։ Եթե մի ուժ կա, որ դեմ է ներկա իշխանությանը, ես այդ ուժի կողքին եմ։ Օրինակ, տեսեք, Փաշինյանն ասում է, խաղաղություն են վերահաստատված, երաշխավորված, եթե չգիտեմ, պատերազմը սեպտեմբերին լինելու, հետո 65 պլյուս անձանց առողջապահական հարցերը անվճար դարձրեց, լուծում է, այդ թոշակ է բարձրացնում, ինչը ձեզ չի գոհացնում նրա ղեկավարման մեջ։ Ես ընդհանրապես չեմ սիրում մեկնաբանել Փաշինյանին, չարաբաստիկ վարչապետին, քանի որ եթե մի մարդը ստախոս է, ոնց կարելի է իրեն մեկնաբանել։ Հետո այդ ինչ որ կապված է նրա հետ, որ պատերազմ կլինի, պատերազմ կլինի, բայց պատերազմ լինում է վախկոտների հետ։ Իսկ ուժեղների հետ ընդհանրապես խուսափում են պատերազմի մեջ մտնել։ Նիկոլը եթե վերարտադրվեց, պատերազմ կլինի, քանի որ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացին չի հանդուրժի մյուս զիջումները Նիկոլ Փաշինյանի։ Սա կոմունիստական կուսակցության դիրքորոշում է, թե միայն անձնապես ձեր։ Դա Հայաստանի ժողովրդական կոմունիստական կուսակցության դիրքորոշումն է։ Ձեր կուսակցությունը ընտրություններին ինչ որ ձև մասնակցելու է, ունենալու է մասնակցություն, չունենալու է։ Մենք առայժմս չենք մասնակցում եւ երևի չմասնակցենք, բայց մենք սատարելու ենք եւ օգնելու ենք այն ուժերին, որոնք հայկական են եւ Հայաստանի Հանրապետության շահերն են Շնորհակալ ենք, որ պաշտպանում։ այսօր այստեղ եք։ Շնորհակալ ենք, որ փոփոխությունները ձեզ համար սոսկ բառեր չեն։ Քաղաքացիական պայմանագիրը, իրենք պատրիոտներ են, բայց պատրիոտներ են ոչ Հայաստանի Հանրապետության, կասեի Թուրքիայի եւ Ադրբեջանի։ Ադրբեջանի եւ Թուրքիայի իրանք պատրիոտներ են եւ լավ պատրիոտներ են։ Երաժշտական Ես եմ շնորհակալ։ համարներ ու առաջինը։